Ha ara. Երկար ես նայում։ Կարող ա՞ չես ճանաչում, թե բան ունես ասելու։ Ափսոս է երեխան ձեռը տա։ Բայց այդ երեխան էլ քեզ չի փրկելու։ Չնայած որ ինքն լավն ա։ Երանության գիրգը ընկար արա։ Համի նայում երազում ես, չէ՞։ Ուխայ-ուխայ ես անում մեջը, վախ մամաջան ես ասում։ Արասմ սխի այս տղու բախտը սենց ամեն ինչում բերում, իմը չի բերում, արա։ Քաղուրի աղջիկն էլ դաժե ինձ բաժին չասավ։ Հապես մի բան հաշվի չես առե, ստոր սրիկա, որ քաղուրի աղջիկը քո համար սլիշկըմ շատ ա ու լավն ա։ Արա, ոնց ա բախտըդ բերում, որ երեխեն գիր կսա։ Թե չէ մի հատ կասեի քեզ էլի որը որից հետը։ Բայց ոչինչ, հաշվի հետ քեզ պարտ մնացի։ Ես էլ քեզ լիքը պարտ կունեմ։ Ու լիքը ժամանակ կա, որ այդ պարտքերը վերադարձնեմ, ու ընդհանրապես, մենք երկուսս էլ պտի մեր պարտքերը մարենք։ Աչկերիցդ եմ սկսել։ Աչկերդ հանելու եմ, որ սրանից հետո ուրիշի, այսինքն ուրիշի չէ, իմ ունեցվածքի վրա աչքը չկցես։ Այդ խանդում ես, արա։ Իսով արա։ Արա, ում խանդեմ, արա։ Ում, կեզ, բավջե կեզ հայլում ես նայել, ես արա։ Կամ ում որ պտի խանդեմ, ոտիս գլուխ իմն է, էլ ինչ խանդեմ, արա։ Լսի, բարդ կերուն ենք իրար վերադարձնելու։ Այ, հորը սարև, արա։ Արա, տերում ես չես բոմժին։ Արա, դու պտի ինձ հիշեցնես, արա։ Բոմժն ազատություն ունի։ Էն ինչը, որ դու շուշուտ կորցնում ես, այ ոչնչություն։ Հանգիստ ախպերս, հանգիստ, ես չնեղվես, հիվանդ երեխա։ Այ դու որ հետս չլնեիր, դա հաստատ է մի հետ ինվալիդ էր։ Հա ախպերս։ Ես էլ ասացի, փուքսը թողեց, արդեն հանգստացել ես, շեր։ Ես մարդկանց մոտ ինձ պահել գիտեմ։ Թորանը սխաթել, ես զիջումների գնացի։ Թորանը ստեղ թողնելով ո՞նց ես գնում։ Էնա, միշտ քնածնում ա թորանս, դու էլ ո՞տո ուշքդ գնում։ Թորանդ համար այ այդ մի հարցում անկեղծ ես։ Հենց որ ես կարող եմ հանգիստ գնամ, գոնե մի անգամ էլ ես իմ մասին մտածեմ։ Վարդուշ, արդեն հոգնեցի, պապայի գերեզման։ Աղջիկ ջան, ես քո էներգիան չունեմ, է։ Հասկացի, ես հոգնում եմ, չեմ կարող։ Չէ՞, դավայ, համբի, բարձացի վերև, համբի։ Չեմ համբում, չեմ համբում։ Նախ մի գոռա, երկրորդն էլ չեմ ասում, էստեղ համվի։ Բարձացի վերև, վերևում համվի, որ մենակ ես քեզ տեսնեմ։ Քո ցինիկությունը այս անգամ քեզ չի փրկի։ Այդ ոնց որ թե անց վճռական ես տրամադրված, հա։ Հա։ Չեք։ Դու առանց ինձ կարող ես, աղջի։ Էդ էլ ոնց։ Ուրեմն իմ բախտը չբերեց, ես առանց քեզ չեմ կարող։ Հայ, մեռա ծիծաղից։ Հմ։ Ծիծաղից մեռա էլի։ Չես էլ ամաչում, գնա Ագնեսիդ մոտ, գնա։ Ինչ Ագնես, աղջ, այդ անհոտ ծաղիկ ում ա պետք, ինձ դու ես պետք, վարդ ջան, ասենց հոտով վարդս, ոխայ։ Թող, հա։ Ես կս չեմ բռնե, ինչ թողեմ։ Ես գնում եմ։ Գնա։ Գնա։ Հա, գնա։ Գնա, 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 ես էլ այս ամիկ չետո գնամ, ընդ Ագնեսին բերեմ, սարքեմ ես տանտիրուհին։ Ետ է մնացել պակաս։ Ես, հետ է կար։ Դուստեղ, հա, դուստեղ։ Չեմ տալիս, իմ առածը չի, չեմ տալիս, առածը սրա գնա, գնում ես գնա, դեղ է։ Այ դուստեղ։ Արվ, շորերը հանամ, հետո։ Ես խաղ էիր խաղում գլխիս, հա, շորերը նուր են։
Ժորենուր է։ Ես ախ քո սարկածն եմ։ Լավ, Վարդուշյան, առաջի գործողությունը ստեղ խաղացինք, անհետաքրքիր էր, արի երկրորդ գործողությունը վերևում ավելի տաք պայմաններում խաղանք։ Դավայ։ Լավ չհասկացավ տղեն ինձ, հա։ Լավ, ուրիշ ձև կխոսանք, Ափեր ջան։ Նկատեցիր, մի ամբողջ օր միասին անցկացրինք։ Հիմա էլ լավ է թե վատ։ Ինձ հաճելի է, չնկատեցի ժամանակը ոնց անցավ։ Իմ համար որ թռավ։ Բարձրանաս։ Չէ, ամոթ է։ Ուզում եմ քեզ ընտանիքիս հետ ծանոթացնել։ Վեր թողեք մյուս անգամ, որ համ տեսքս լավ լինի, համ պառատնի հագնվեմ, համ էլ ձերս դատակ չլինի։ Մյուս անգամ հենց այդպես էլ կանենք, իսկ հիմա իմ ուզածով։ Ես տեսարանի համար արժեր գալ հասնել ստեղ։ Ինչի վրա ես տենց երջանկացել։ Էշի վրա, ես լավ ես նայվում, գեղեցկությունը։ Հա ինչ, շատ էլ լավ է, ռոմանտիկ է կարևորը։ Դու էշ ու մեկ ես զոնտիկը, շատ ռոմանտիկ է։ Շատ ռոմանտիկ է, բայց զոնտիկ չէ, Անձրևանոց։ Խելոք ջան, ինձ կասես ուր ենք սենց գնում։ Դե քանի որ չհասցրեցինք վանք մտնել, պիտի մեզ համար գիշերելու տեղ գտնենք։ Իսկ վաղը արդեն վանք կգնանք։ Թե քեզնից գլուխ եմ անում, ամոթ ինձ։ Զատո էշից ես գլուխ անում։ Եթե մի հատ է խոսած իր լիլի կաղջիկ, քեզ իջացնելու եմ էշի նստացնեմ քո վրա։ Սանցած անգա, որ խոսացին, լավ չհասկացար, հա, թե ինձ ուրիշ բան թված։ Հա ճիշտ ես ասում, իրար լավ չհասկացանք, պարզվում է ժենին քոնկերու ինչի ուր մնաս նշանածատ լինի։ Հետ ինքնա քեզ տենց ասե։ Հիմա ով որ ասելա, ժենից դու պիտի հեռու մնաս, ու լավ եղա, որ հանդիպեցինք, հիմա դու ինձ լսի, ժենիի կյանքում ես կամ ու դու քո բախտը ուրիշտ է պիտի փորձես, հասկացանք իրար։ Ես ուզում ես վատով խոսանք, հա։ Ես ձեր ուրիշ ձև խոսանն էլ ես զենքով խոսանա, հա։ Ես քաղաքում 190-ը զենքա պահում մոտու, ավտոից երբ ուզում իշտում պահումա սրանրա գլխին, չհասկացանք, լավ տղա եք ձեզ Երևանկայում։ Երկարացնում ես։ Էդ ձեզ թվում ա, որ փող ունեք, օրենքն էլ առել եք, ում դեմ ուզեք կկտրեք, ում առունը ուզեք կթափեք, ում գլուխը ուզեք կուտեք, հա։ Հիմա խոսալու իմ հերթնա, կամ դու ժենի կյանքից մաքրվում ես քո կամքով, կամ ես իմ ձևով եմ ճամփում։ Տոմ ենք էլ մեր ձևերը ունենք։ Abi.
Նստե հանվի։ Հա, հանվի, տակ ջուր են տվել։ Շո, դավայ, հանվարու մտար տեղերը, դել հավեսըտ ջուր են։ Ինչքան հումոր արեցի Էրիկա, էլ հանակ անելու հավես չկա։ Հասկացա, իսկ ես հանակ չեմ էլ անում։ Իե, ես ինչ բան էր, ես կգնամ, դու էլ կգնաս սիրուհուդ մոտ, այդ ճաշակդ մեռնի էլի, ինձ թողածում հետ ես, ինձ դավաճանում։ Հաղթության քո էներգիան անսպար, ա՞ չեմ հասկանում, քեզ քանի անգամ կարելի է նույն բանը բացատրել, ինչի համար եմ գնացել ես դրա մոտ, այն դեմբիլ վիտուսն էլ ստեղ չէր, որ ապացուցեր ինչ բարոյական կերպարով մտել եմ նրանց տուն, անենց բարոյական կերպարով էլ դուրս եմ եկել, դաշե կոստյումս չեմ հանել վրիցս։ Իսկ նրա ասածը ոնց կմեկնաբանես, հը՞, կասես սիրուհիդ չի եղել, թե կասես խաբել ա ինձ։ Այդ նայած ոնց կուզես հասկանալ։ Դու ինձ մատերիդ վրա պարչացես, ես հասկանում եմ ոնց որ հարկնա։ Ասենք թե ես եմ ու այդ Ֆիլիպի քրոջը մի անգամ բարևել եմ։ Ինչ, ունենց անցել գնացել եմ, պատահական անցորդին ոնց ես բարևում, այդենց, բարևեցի ու անցել գնացի, հիմա ինչ, դա պատճառա, որ նեղանաս կամ տնից թողնես գնաց։ Բարևել ես, հա։ Հա։ Ինչ էլ հանգիստ ու հապարտ ես ասում, ափսոս ես չգիտեմ քո բարևելը որտեղ ա սկսվում ու որտեղ ա ավարտվում։ Վարդուշ ջան, հանգիստ եմ ասում, որովհետև շատ հանգիստ եմ բարևել, թեթև, նենց, Ֆիլիպի խաթր, հասկացա, որ այդ գյադեն ուզում ա քրոջը նաղդի ինձ վրա, ես էլ բարևեցի ու անցա, ասի հոպ, ինձ վրա հույս չդնեք, դուք ձեր քուրը վերցրեք ու գնացեք, այդքան բա։ Իսկ ես, դու որ իրան բարևում էիր, իմ մասին չէիր մտածում, հա։ Աղջի ջան, վրես մի կարգին սիրտ էլ չկա, գլխիս մազերը թափել են, աշխարի բեռնի մուսերին դու քո բարևելուց ես խոսում։ Գիտես ինչ կա, ես հիմա էլ եմ կասկածում, որ դու այդ կնոջ հետ ինձ հիմա էլ ես դավաճանում, այն նկատի ունեմ բարևում։ Ես քեզ ոչ մեկի հետ էլ չեմ դավաճանում, այսինքն ես ես վերջերս բաբշե ոչ մեկին չեմ բարևում։ Մեկա ես քեզ չեմ հավատում։ Ես էլ մեկա քեզ չեմ խափում։ Ուր ես գալիս։ Ոչ չգա։ Չէ, չէ, մի արի։ Չես տերում, արդեն պատին եմ սեղմվել, տեղ չկա։ Մարդիկ կերազեին, որ ինձ պես հավատարիմ ու սիրող ամուսին ունենային, ընդգծում եմ, հավատարիմ ու սիրող։ Հավատարիմն ու սիրողն էլ դու ես, հա։ Հա, ինչ անենք, որ մի անգամ… Դա մի անգամ չէ, երկու անգամը ես գիտեմ։ Լավ, բա որ դու Ռենայի տեղը լեիր, ինչ էիր անելու։ Սաղ աշխարը գիտի, որ Յուրիկը Ռենային դավաճանում ա ու ապորինի լակոտել ունի։ Նախ ես Ռենան չեմ մեկ, եւ երկրորդ, եթե աստված չանի ապորինի լակոտ լինի, այդ դեպքում ես մի վարկյան երեսի չեմ նայի։ Հաստատ, մի վարկյան նույնիսկ այս տանը ես չեմ մնա։ Բա ո՞նց մնացիր։ Միայն ու միայն թորանս խաթր։ Հա, թորանը խաթը։ Այն կոմ գնա տենամ թորս մոց այսօր, սաղորը միշիկիս մոտ եմ թողել, գնա։ Լակի միշիկըդ, տոչնի աղբերը տա, արա փոխանա չամադանը խլի ձեռքցը, տասի մամա, պապայի մի լքի, մի տեղ մի գնա, ման բրնելա հետդ գալցա, գնանք մեր գեղը, գեղացիները։ Եթե չմտածի թե փախա թռա, ես այդ տղան չեմ, բայց չեմ են ուզում գլխից փորձանք բերեմ, որ մնայի կարող այն իր հանած զենքի մեջ եղածը դատարկե իր վրա։ Շատ ճակատագրական արնելու է լակոտ։
արդեն սրանք սովորելու մարդկանց նայելու հասկանալ, որ մարդու հետ գործ ունեն, հետո ինչ որ իրանք անն ասում են, սազվեցին կելի իրանց մեծ մեծ խոսալուց, այդ անուղեղ հարուստները ոնց որ սաղ նույն գործարանից նույն պեչատով դուրս գան։ Բաբի ջան, դուք հանգիստ քնեք, ես զանգեմ տենամետ երկուսին, որտեղից եմ գտնում։ Ո՞նց, տղեն քաղաքից դուրս է գնաց է, իրան պետքա, որ հասանելի լինի։ Հա, տանու։ Օ, փառք ես Տեր Աստված, լավը գոնե երկուսիցդ մեկը հասանելի է, էլի, էլի բան է։ Բա ուր ես ընկեր Ֆրիկ։ Այ, ես շատ գիտեմ ուր եմ։ Ինչ է եղը։ Կեղտի մեջ եմ աղբերս, անիմաստ փորձանք եմ կպցրել։ Ոնց, ուր ես։ Տուն եմ գալիս, ուր եմ։ Թեյարան արի, ստեղ եմ սպասում եմ, շուտ արա։ Լավ, գալիս եմ։ Ընդհանրապես երկու գիշեր ենք մնալու։ Եթե ձեր սրտով է, ինչքան ցանկություն ունեք, մնացեք։ Պապի ջան, ասա, բայց ինչքան պետք է տանք։ Ինչքան պապին կասի։ Բալա ջան, քաղաքից որ եկել եք ստեղ, իսկ փող պետք չի, ինչքան ցանկություն ունեք, մնացեք։ Բայց պապի։ Պիտուս սուս, այնքան լացացիր, պապին էլ սրտնեղեց։ Պապի ջան, դու ասա ինչքան ասիրտդ ուզում, այն կտանք, մենք փողի խնդիր ընդհանրապես չունենք։ Եթե շատ եք ուզում, հիշ կտակ կտակ։ Մեզ սենյակները ցույց կտակ։ Ձեզ մի սենյակ չի պետք։ Մեզ մեկն էլ է հերիք, պապի ջան։ Չէ, պապի ջան, մեզ երկու սենյակա պետք։ Վաղը այ երբ որ ամուսնանանք, մի հատ կվերցնենք անպայման, այսօր երկուսն է պետք։ Եկեք ներս, սենյակները ցույց տամ։ Կարող է թողես մեկ-մեկ էլ ես խոսամ։ Ես խոսա, ով է բերանդ կարել։ Կամ լավ, ես ինչ ներկայացում ես սարկել, մի սենյակ, երկու սենյակ։ Վիտուս, մենք վաղը ամուսնանում ենք։ Ու ես խոստանում եմ, որ վաղվանից կլինեմ խելոք ու հնազան աղջիկ։ Մինչև թույլ չտաս, բերանս չեմ բացի։ Բայց այսօր թող իմ ազատ վերջին գիշերը հավայել եմ։ Իմ օրով ես գիժ եմ, որ ուզում եմ քո հետ ամուսնանալ։ Երեղեք ջան, ինչ եղաք։ Գալիս ենք, պապի ջան։ Պարոն Բեկ-Նազարյան, քեզ նեղություն տուր, հլը մի հատ իջի բակ։ Սա ինչ ա ուզում ինձնից, է չեմ հասկանում։ Ես քեզ տուն չեմ հրավիրել, է, ուր ես գնում։ Որը պետք է երազես, որ ես տուն մտնեմ, տուն չեմ մտնում, արի դե խոսակ, անձրևա գալի։ Ասա։ Ապրես կարպիտ ջան, շատ ապրես, որ շուտ ես գնում, բա իհարկե, պետքա շուտ քնել, շուտ արթնանալ, որպեսզի ուղեղդ լավ աշխատի, որպեսզի դատարանում կարողանաս հարցերին պատասխանես։ Պապայի գերեզման ես վաբշե մոռացել էի, որ դատարան բան, այնպես բան ընդհանրապես չէի հիշում։ Իսկ իմ ուղեղը աշխատում է միշտ։ Դաժե նարկոզի ժամանակ ուղեղս լավ աշխատում էր, էդ հիշում եմ։ Կարպիտ ջան, մարդ պետք է մի բան ունենա, որ աշխատացնի։ Յուրիկ, դու իմ հանդուրժողականությանը մի խափնվի։ Մեր մեջ ասած, կարպիտ ջան, շատ ժամանակ չունեմ, ուղղակի անցնում եի տան մոտով։ Ասի մտնեմ ինգերոջս բան կասելու, ասեմ ու գնամ։ Կարող ես ընդհանրապես չասել, ուզում ես ես քեզ ասեմ ինչի համար ես եկել։ Դե փորձի, բայց հազար տարի էլ որ ապրես, մտքովը չի անցնի ճիշտ պատասխանը։ Եկել ես կամ խնդրել աղաչելու, կամ էլ ախտալու, որ վաղը դատարանում տղու դեմ ոչ մի վատ բան չասեմ, էդ է։ Կարպիտ ջան, կարող ես բողոքել, կարող ես դատարանում երգել, պարել,
դատարանի դալիճը քո տրամադրության տակ է։ Մենք էլ մեկ ու մեջ կծափահարենք, վերջում էլ ծաղի կմատուցենք քեզ։ Ճակ։ Վատ հումորներ ես անում, Յուրիկ։ Տեսնես այդ քանի դատավորի ու դատախազի դուր ես թակել, որ այտենց լուրջ արտահայտություններ ես թույլ տալիս քեզ։ Չես անհանգստանում, որ տեղը ազատության մեջ լինի։ Հարգելի Բեկնազարյան, տղես ազատության մեջ է, լինելու է ու կլինի միշտ։ Բայց կարող է գա մի պահ, որ իրան այդ ազատությունը էլ պետք չգա ու ինքը փախչի այդ ազատությունից, իրան շրջապատող իրականությունից։ Եղբայրի պատվական, հինես, շատ հինես, մեթոդները նույնպես ինեն։ Ուզում ես ասել, վաղը կասես դատարանով ատանոն, ասա։ Եթե չես հավատում, որ կանեմ, կանեմ, զգույշ, Յուրիկ, կանեմ ու չես էլ հասկանա, թե տունդ ոնց փուլ եկավ գլխիդ։ Հազար ներողություն, պարոն Բեկնազարյան, դուք դա սկզբից եք ասելու, թե վերջում։ Չեմ ժողում, դրանից ինչ-որ բան է փոխվելու։ Եղբայր Կարպիչ, բա չիմանամ, երբ եմ ելույթ ունենալու։ Քեզնից առաջ, թե քեզնից հետո։ Չէ, դու ոնց որ լուր ունես ինձ հայտնելու։ Այո, Կարպիչ, այո, ու քանի որ ես քեզ պես ցուցամոլ մարդ չեմ ու գաղտնիկներ չեմ պահում, ապա ասեմ, որ ապօրինի երեխա ունենալու հարցում մենք բախտակիցներ ենք։ Փաստորեն մենք շատ ընդհանրություններ ունենք։ Յուրիկ ջան, պապայի գերեզման քունս գլխիսը հաստատ բան չեմ հասկանում, ինչ ես ասում։ Լավ, Կարպիչ, զարթնի հլը։ Ասում եմ, քո ապօրինին թողած, իմ ապօրինի մասին ես մտածում։ Քոնին թողած, իմի հետևից ես ընկել։ Արա դես դու բարի մարդ ես էլի, հո զորով չի։ Այ, Յուրիկ ջան, այդ խաղերով ասեմ, ուր գնաս։ Չէ, Կարպիչ, ես խաղ չի, իսկ գալ արդեն եկել եմ։ Դու ինչ-որ եկեղեցի չէ սարկում, այն մինչև հիմի որ կիսատա։ Այդ եկեղեցին կարող ես կոչել քո անունով ու դասվել սրբերի շարքը։ Դա լսի է, Յուրիկ ջան, այդ ցավը տանեմ ես քո պես, այդպես քուչեքում քարշ չեմ եկել, որ ապօրինի երեխեք թողած լեմ։ Իսկ Ագնեսի տան այդ կարծիքին չի, Կարպիչ, ինքը քեզ համար կարծեմ երեխա չէ, ուս աշխարհ բերել։ Դա դու պետք է որ լավ իմանաս։ Այս վերջերը շատ է շրջանառվում, որ Ագնեսն ընկած իր երեխին է ման գալիս, իսկ այդ երեխայի հայրը կարծեմ դու ես։ Պապայի գերեզման, ինձ լուրջ դեմքով ես ասում, քիչ եմ մնում հավատամ, որ այն սանիկներիցս մեկը իմ երեխեն է, նո ասենք կամ Ֆրիկը կամ Պլինտուսը։ Դե տանոյի մասին բան չունեմ ասելու, ոտից գլուխ քոնն է։ Այ դու մտածի, ընտրությունը քոնն է։ Ցավը տանեմ, իսկական աղբերս մեռնեմ կյանքիդ, ուզում ես մեր ամեն ինչը նմանալի, հա։ Կարպիչ ջան, սանիկներիդ մեջ մի փնտրի որդուդ, կարծես թե Ագնեսն էլ է հետ կանգնել այդ մտքից։ Բայց փնտրի, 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 հո, քո պես սաղ բարի մարդիկ չեն, որ վերցնեն որբանոցի երեխեքին ու տիրություն անեն։ Հաջող, Կարպիչ ջան։ Պապայի գերեզման սա խաղ չէր։ Ես քեզ հարցրեցի, ով է երեխուդ հերը, նրան ում դու փնտրում ես։ Դու Arzu etmiyorum.
Խմիկը հանգստանոս։ Ուրիշ չի օգնի տանում։ Այ դե հիմա նորմալ պատմիտենը ինչ ա եղել։ Ես արդեն սաղ պատմեցի։ Այ դեմպիլ, բայց քո ասելով էդի կատաղած դեմք ա եղել։ Ահա, մենք նա լսի կմտածի վախեցանք։ Ո՞ս Սպարտակ Բալայանից կատաղած թո չնի։ Լսի, տղա ջան, զենք ա պահե վրետ, բա որ կրակ էր։ Ինչ անեի, ես էլ չոքեի դեմը, խնդրեի որ չկրակի։ Չէ, բայց վեր ինչ, բայց ես ինձ ուրիշ ձև չէի կարա պահի։ Դու չես հասկանում, որ այդ տղան չի թողի, որ դու հանգիստ մարսես։ Պա, ես ոչ էլ վախենում եմ։ Իմ կարծիքով ավելի լավ կլինի, որ դու յան տաս այդ ժենիկից։ Ինչի, ինչա՞ թե մի հատ աննասունի մեկը տենց ա ուզում։ Իսկ դու համոզված ես, որ ժենիկը իրան հույս չի տվել։ Է, հա, ժենին ինձ ասեց, որ իրաց մեջ ամեն ինչ վերջացած ա։ Լավ, վերկաց։ Վերկաց գնանք բաբին ու դավոն մենակ են տանը։ Այն վիճոքն էլ իրան մաքուրոթին ա տվել։ Քաղաքից դուս ա տղեն գնացը։ Շատ ավելի լավ էր, որ դու սիրարվս չէիր։ Ու չգիտեիր սերը ինչա։ Վերկաց։ Փոխ։ Հրմենտն ինքն է քիթու մռութանում։ Լավ։ Ես քեզ հեսա մի երկու բան կասեմ։ Ապօրինի երեխա ունենալու հարցում մենք բախտվեցինք։ Փաստորեն մենք շատ ընդհանրություններ ունենք։ Հավատալու չի։ Սա սարկած պահ է։ Ես մտածեցի։ Ու եկա այն եզրահանգմանը, որ առավոտ շուտ կվերցնեմ թորանս ու գնամ մեր գյուղ։ Ունդեղ մի առժամանակ մտածելուց հետո ես կորոշեմ վերադառնամ քո մոտ, թե ոչ։ Լսում ես ինչ եմ ասում։ Որ իմացել եմ այդպես բան կա ու ինձ այդ հին անբարոյականը խաբելա, կվառեմ։ Չնայած Յուրիկի հրճվանքից երևում էր, որ դա սարկած չի, ես եմ ինձ համար սարկում, որ հանգստանամ։ Թեպետ, ավելի լավ կլինի հենց հիմա էլ գնամ։ Կգնամ հիմա Միշիս մոտ ու կասեմ, որ ինձ տանի մեր գյուղ։ Մի բաժակ ջուր բերեցիս լավ չի։ Ես դու իսկականից լավ չես։ Հա դու իսկականից լավ չես, ինձ էլ թված խաղ ես անում հետս։ Հեսա բերը։ Բեդի պարտվել սովորես, ոչնչությունները չպետք անտարապես հաղթեն։ Իսկ դու մինչև որս մենակ ենթադրաբար հաղթել ես, չնայածում եմ պետք դրանք էլ քեզ պես էժան հաղթանակներ են եղել։ Բայց սա միայն սկիզբն է։ Պատրաստ եղիր, կեպկիր։ Ո՞վ ես դիժարը։ Ես այն տղեն եմ, որ պատմում էի։ Ես գիտեր, որ թռնելու ես չեմ գտնելու, արա։ Հանգիստ։ Ու ես չեմ թռել նախ առաջի հերթին, երկրորդն էլ պարկե քնել էին, ուշքը գնացել են, ոչ էի զարթ նստելու, թողեցի հանգիստ քնա։ Հեսա ես քեզ կքնացնեմ։ Այդ ո՞նց պիտի քնացնես, զենք պիտի հանես մեր վրա։ Հա, դա արդեն ուսիդ լացել, հա, ընկերդ։ Ու մենք լացելնող տղեկ չենք, եթե ես իրեքիս մեջ մեկը կա, որ լաց ա լինում, այդ դու ես, ոնց որ հուզված ես մի քիչ, ի՞նչ ա եղել աղբեր։ Էլ ես պասիվ եք։ Ասա, աղբեր ջան, ինչի համար ես եկել ուզածդ։ Դու մի խառնվի, ես իմեր հարցնա։ Ես իմ հարցն էլա, որովհետև իմ կողքը իմ աղբերն ա կանգնած։ Այն ձեր կյանքը մի պատմի, ես շատ լավ գիտեմ դուք ովքեր եք, ով ա քո աղբերը, ով քո աղբերը չի, ես չայնին ովքերով եք աշխատացնում, ո՞նց եք աշխատացնում, բաբշե որտեղ եք ապրում։ Դաժը տենց։ Պաստորեն, լիքը աշխատել ես էլի, կարող ա պասպորտ սեղան բան ինչ որ տենց տեղերել ես գնացել։ Լավ, լավ, շատ ես խոսում։
Այդ աղբորդ փեշի տակից անի թոկայինի դեմս ու դու գնաս դից։ Լսի ուրեմն։ Ես երբ ուզում եմ գնում եմ, երբ ուզում եմ մնում եմ։ Ու եթե ընկերս փեշի տակ ապրող լներ, դու իմ աստեղ չէիր հասնի։ Դե քանի որ հասել եմ կմաքրեմ հաշիվներս։ Դե մաքրի ու՞մ ես սպասում։ Մեզնից ի՞նչ ես ուզում։ Սպասի։ Նախ եւ առաջ, որ եկել ես հաշիվ մաքրելու, կգնաս ու քո ժենիի հետ քո հաշիվները կմաքրես։ Իսկ եթե հետո ինչ-որ ավելնորդ բան մնա, ինչ-որ մութ բան, կգաս, անպայման մեզ կտենաս։ Ես դու հələ չես էլ հասկանում, հա՞, ում դեմ ես կայնած, ինչ ես խոսում, ինչ ես անում վաբշե։ Մենք հələ կհանդիպենք։ Այս դու արա։ Մեր հաջորդ հանդիպումը զենքով չի լինի։ Ու եթե մի անգամ էլ ժենի կողքեր ներևացիր, այդ հանդիպումը էլ հաստատ քեզ խոսք եմ տալի չի լինելու։ Ինչի՞ չթողեցին մնա բերանը ջարդեմ։ Գիտես ես է կարա իրա բերանը ջարդեի։ Բայց ինքը ինչ-որ ուրիշ բան հասկացնել տվեց մեզ։ Ես քեզ ուղակի խնդրում եմ։ Մեր համար։ Բաբի, Դավոյի վիդեոկի համար։ Թարգենք ես ամեն ինչը։ Ինչ-որ մի բան անհասկանալի էր, հա՞։ Ավելի ճիշտ փսակադրվում ենք։ Առանց տեր հոր։ Հա, առանց տեր հոր։ Այս նոր ձևը։ Երևի դու ես այս նոր ձևի հիմնադիրը։ Վիդուս կարաս սուս մնաս, փակես աչքերը դու աղոթես։ Դե որ ասում ես, փակեմ։ Տիրոջ առաջ խոստացիր, որ ինձ լավ ամուսին կլինաս։ Ու կկատարես իմ բոլոր քմահաճույքները։ Ես ոնց որ շեղվեցիր։ Քո ասած ցանկությունները իմ իմացած աղոթքի մեջ ընդհանրապես չկան։ Լավ։ Էլ բան չեմ խոսում։ Միշտ ջան, վախեցած եմ, ցավը տանեմ։ Սաղ գիշեր չեմ կարողացել այն բազմոցից պոկեմ։ Մամ։ Հա։ Բայց ինչո՞վ է պայմանավորված պապայի վատանալը։ Ոչ ինձնով, թե ինձնով։ Շատ ջղայնացրի, բայց ես չեմ կարծում, որ այդ իր վատանալը իմ ջղայնանալու հետ կապ ունի, բալես։ Լավ, մամ, արի հիմա դու քո վրա ոչ մի բան մի վեկալ։ Այսենց ամբողջ գիշեր նստել է, բալես, խոսացրում եմ էլ չի խոսում։ Պապ։ Ջանուլ։ Պապ, ինչ ա եղել։ Քեզ վատ ես զգում։ Վատ եմ։ Չէի ասում։ Շտապ օգնություն կանչի, մամ։ Չէ, սպիտակ խալաթով մարդիկ չերևան աչքիս։ Մենք խալաթները կհանենք, ցավը տանեմ։ Մենք խալաթները կհանենք, բայց բժիշկ պետք է կանչենք, որովհետև քեզ էս վիճակում թողնել չի կարելի։ Օբջան, գոնե ասա, ի՞նչ ա եղել։ Ինչի՞ց ես բողոքում։ Ինչդ լավ չի։ Եթե քեզ էլ չի կոպտում, ուրեմն իմացի ինչքան վատ է։ Իմ մեջ մի պահ կասկած ընկավ ու վերջ։ Բայց որ սանիկներիցս մեկը չէ։ Չէ, ես կպարզեմ, սա այսպես չեմ թողնի։
Սենց բան ինձ հետ չի կարող պատահել։ Տես, տես, փիղը թռնում է։ Ախ, բերես, ջոն, պապան դուսակալիք եմ, կշտ չկալու տես, արա հորասարը անենց չի, որ չեմ ուզում կեզ հետը ստանեմ, բայց լավ տեղ չեմ էլ թում էլի, հա, չկալու տես։ Երեխում խես մենակ թողում դուսկալի։ Ես իմ երեխումասին լավ եմ հոգտանում, դրանում չես կարող ինձ մեղադրել։ Ու ինձ խղճահարություն պետք չի, ես չեմ ուզում, որ ես տանը բոլորն ինձ խղճան։ Քեզ ինչ է եղել, որ խղճում են, հը՞։ Այսինքն լավ, մի ասա, հետաքրքիր չի, եսա ուրիշն եմ, բոլորին կասեմ, որ քեզ էլ չխղճան, լավ՞։ Համարձակություն ունեցիր երեսիս ասել, որ էլ չես սիրում ինձ, ու թող գնա, մաքուր եղի իմ հետ։ Ձենդ մի բարձ ասրա, ու երկրորդն էլ դու մնալու ես տեղ, իսկ երրորդը համարձակությունից Բեկնազարյանները չպտի վաբշե խոսան։ Սպո, պետք չի ինձ երեխուս համար հանդուրժել։ Շատ նուրբ ես, հա, տանջվում ես, չես դիմանում, բայց ես տանջանք չի։ Քեզ ով է վատ վերաբերվում, հա, ով է քեզ թթու խոսք ասում, ընտանիքս, ես, քեզ շատ լավ ենք վերաբերվում, շատ լավ։ Գնա այստեղից։ Ա, գնում եմ, այմ իջորից կավակ գաս դատարան պապայիտ պաշտպանես։ Ոչ դու, ոչ էլ պապան պաշտպանության կարիք չունեք, էդ ես ա, որ պիտի ձեզնից պաշտպանվեմ։ Մորացա ասեմ, արա, չի մացար, որտեղ ուսետ գնացել էիս բոսանքի, է, գիտես ում տեսա, էմ պապայիտ սանիկին են, քո երկրպագու տանուին։ Տանուն իմ երկրպագուն չի, ու մյուս անգամ չհամարձակվես նման կերպ արտահայտվել։ Հիտ են շայնացար, որ… Տանուն ինձ չի սիրում, չի սիրում, չես հասկանում, ու իրասերը ինձ պետք չի։